Ինձ երեկ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցի մեջ երկու բան եկած դուրս է։ Առաջին, նա փաստացի գոված այն համանդրությունը, որը ժամանակին որպես ընդդիմություն քննադատում էր, երբ որ թվարկեց համանդրության ընդդիմության ընդգրկվածները, ինչու՞ եք այդ դեպքում խոսքը 30% հանձնաժողովն է կարող մի տարի առաջ հասկանում եմ քեզ բանը մասին, բայց դու չես դարձել։ Առավել եմ սկսել։ Եվ այդքանից հետո, երբ որ մի տարի առաջ քննադատում էր այդ համառացումը, այսօր այդ ծառայությունը գովում է։ Երկրորդ բանը, որ դրական, ասած որ անգամ ընդրական օրենսդրությունը լավ պարզվեց, բայց նորից ու հիշեց տենդես։ Ես վարչապետի երևի ամենա հետևողական ընթերցողներից մեկն եմ։ Ինքներին ես չկանասկանում եմ, իմ դերառումներին պարբերաբար հանդրադառնում եմ, պատասխանում եմ, իրար տարվում եմ, կարծում դալավ է։ Երբ որ մեր վարչապետը ասում է, որ կառավարության ծրագրում գրված է, արտահայտ փոփոխությունները պետք է արվեն, եթե լինի միայն ընտրական օրենսգրքի կարևորումներից հետո, հիշում եք, պետք է, հիշում եք, թվերն են թվարկվի, կետերն են թվարկացակ, իրոք ուզգեր, թե ինչ պետք է փոխել, ու հիմա մեզ փորձում են համոզել, որ գիտեք կարող են ընտրական օրենսգրքը չփոխենք էլ, եթե կա քաղաքը հասնում, ապա ընտրական օրենսգրքը։ Ավականում օրենսգրքի որակը ես չպետք է գնահատեմ, բայց ամենայն դեպս չկային այն տեսակրտիկները, ես ինձ համար տեխնիկական իմաստով, այդ ընտրությունները զուտ տեխնիկական իմաստով, ակնհայտ է, որ նահանջ էին նախորդ միջավայրից։ Հիմա եթե դուք ասեք, որ այլևս մենք իրենք, Ռոզա ջան, ասեմ, տեսակրտիկներ կային, ու գնացել եք ընտրակները։ Նախորդ բոլոր ընտրություններում 17 թվականի մասին է խոսքը, եղել են տեսակրտիկներ օնլայն հեռարձակում, բազմաթիվ խախտումներ արձանագրվել են այդ տեսակրտիկների շնորհիվ, ծայց կրտուկներից սկսած վերջացած այդ խախտումներով, տեսեք ձեր ես չեմ պատրաստում ես չեմ ասում, թե ինչ չեմ ներել, ես ասում եմ, որ ընտրական գործընթացը կազմակերպելու համար ընտրական օրենսգրքի փոփոխությունները անհրաժեշտ պայմանն է։ Երկրորդ հետ, որ ասում եք, որ ամրացուլ են կարտակ իրատրաշտությունը, գարտիկ չէ, նրանց ճշող մեծանաշտուն են պարբեր են ոշպանության գարխարություն և առաջնագիս տեղսկում։ Եթե կայտ մաստակ այլևը ձեզ վրա իմ տեսակետները երբեք չեն թողել անձնական քաղաքական շահիկապնդողի տեսակետ։ Ասեմ ձեզ, Հայաստանում բազմակարգության վտանգ, բազմակուսակցական համակարգի պահպանման վտանգ կա։ Երևանի քաղաքապետի ընտրությունների թիվը, եթե մեկնաբանում ենք որպես իմ ընտրությունը, մի արդյունք է, լավ է, նորմալ է, բայց երբ որ փորձում են մեկնաբանել որպես քաղաքական արդյունք, հանրակրթվելը ստացվում է, ապա առաջանում են կասկածներ Հայաստանի բազմակուսակցական համակարգի ապակու երկու։ Եթե հեղափոխության նշանակության հիմքում ընկած է էլ ավելի ժողովրդավար Հայաստան ունենալու ցանկությունը, ապա համաձայնեք, որ չեք գտնում ժողովրդավար Հայաստան, որտեղ հասարակության 80%-ը կարող է երկարաժամկետ քաղաքական կոնսենսուս ունենալ, որևէ քաղաքական ուժ։ Չկա այդպիսի երկիր։ Ես կարծում եմ, որ այդ ամիսները պետք չեն պարզապես նրա համար, որ մենք սպասենք ու չարախնդանք, որ մարդիկ նրան որ հաստատում են, թե պետք այդպիսի կլավ։ Հարցը նրա մեջ չնաց է դրել, այդ ամիսները կամ տարիները, ոսկը չի գնում, ընդայց մի գործեք ժամկետատաց, այդ պետք է ինչի համար, ընտրական օրենսգրքի բարեփոխումներից հետո եվրոպական լավագույն փորձի վերետիկյան անձնաժողովի ռեկոմենդացիաների շրջանակներում որոշակի ժամանակա ազված 6-ից 6 ամսից մինչև 5 տարի։ Այդ ինչի համար է դա պետք, ստացվի հավասար մոտքային պայմաններ բոլոր քաղաքական ուժերին, ընդհանրապես ընտրական օրենսգրքի բարեփոխումներից։
հաջորդը ազգային ժողովի աշխատանքը փորձել բաժանել այսօր, նույնպես եւ դա դնել հիմքում, նույնպես ազնիվ չարքար չի, այդպես մի արդյունք, որովհետեւ կառավարությունը ձևավորել է ազգային ժողովի օրակարգի 80-85%-ը, պարլամենտ մոնիտորինգից մարդկա 80-85%-ը հարցերի միշտ եղել է կառավարությունը, չէ՞, քարորիա է, քանի հարց կա։ Վերց այդ չէ։ Այդ մենք չենք աշխատում ժողովում։ Հարգելի կառավարություն, այդ մենք չենք ազգային ժողովում աշխատում։ Ո՞ւր են ձեր բարեփոխումները ապահովել օրենսդրական նախաձեռնությունները։ Ո՞ւր է ձեր Եվրամիություն Հայաստան համաձայնագրով պայմանավորված բարեփոխումների փաթեթի օրենսդրական ձևավորումը։ Ո՞ւր է ձեր Doing Business-ում Հայաստանի մրցակցային տեղ ավելացնելու, Հայաստան փող բերելու, սոցիալական տնտեսական զարգացման խնդիրները լուծելու։ Ես ամեն անգամ, երբ որ ես սրում եմ քննադատությունը, դու պարտեզ համարում ինչի համար, ո՞վս համներել ես ավարտը։ Ոչ։ Ուրա, այո, այո, մշակվում է, ինչքան է մշակվում։ Երկու, վեց ամիս է, քանի ամիս է, չին ամիս է, նու չորս մեր իդե հարկային օրենքի փաթեթը մեր կարողության օրենքը, եթե ճիշտ ես հիշում, եթե ճիշտ ես հիշում։ Եվ սկսել լրամշակումները Կարեն Կարապետյանի կառավարության օրենքային փոփոխություն։ Ինչի մասին է այս ամենը։ Այս ամենը հետևյալի մասին։ Եթե մենք իրար հետ ազնիվ չխոսենք, ոչ թե ես ու դուք, այլ Նիկոլ Փաշինյանը եւ Հանրապետականի ներկայացնող հարաբերությունը, ոչինչ չի ստացվում։ Եթե մենք փորձենք բերել արգումենտներ, որ ազգային ժողովը չի ներկայացնում հանրության կարծիքը, դա նույնպես քննադատության չի դիմանում այդ տեսակետը, դա շատ պարզ իմաստով։ Իհարկե այս պայմաններով, եթե դուրս գա փողոց, մարդիկ չեն ցանկանա այն քանակությամբ մարդիկ, որոնք 17-ին ցանկանում են, ինչ չեն ցանկանա պատճառով, օրինակ ինձ վրա դեր, բայց էլի բերում է միջազգային ժողովրդավարական փորձը։ Տրամպի վարկանիշը մինուսում է իմ, բայց ոչ մեկ չի պահանջում հիմա Տրամպից հրաժարական կամ Տրամպի լուծարան։ Եվրոպարլամենտի վարկանիշը միշտ եղել է 50%-ից ներքև, այսինքն եթե հանրային կարծիքով եք նայում, միշտ մարդիկ Եվրոպայի քաղաքացիները միշտ Եվրոպարլամենտի նկատմամբ վստահություն չեն ունեցել։ Հոլանդի վարկանիշը իր պաշտոնավարման վերջին տարիներին եղել է 29-ից 30%, բայց ոչ մեկ չէր ասում Հոլանդի հրաժարական։ Այսինքն սահմանադրականությամբ ձևավորված ազգային ժողովի լեգիտիմությունը չի կարելի չափել սոցիալական հարցումների տվյալներով։ Սահմանադրությունը չի ենթադրում պետական մարմինների լուծարում, եթե հանրային հարցումները ցույց են տալիս, որ այդ մարմինների նկատմամբ տվյալ պահին վստահության պաշարը նվազում է։ Այս ճանապարհով մենք երկար չենք գնա, որովհետև եթե մենք դնենք ինստիտուտների լեգիտիմությունը, լեգալությունը կառավարության մեջ հանրային կարծիքից իր, ապա մենք 5 տարի գոյատևող ոչ մի ազգային ժողով այլևս չենք ունենա։ Բանը աշխատանքներին երկրներում ես չեմ ուզում ունեմ զգացողություններ, բայց չեմ ուզի այդ զգացողությունները այսօր վերացել քաղաքական միասնականության։ Վաղ ազգային ժողովի հարցի պատասխանը ես ուզում եմ հարցը։ Դա այն հարցերից մեկն է, որ ես մտածում եմ այդ հարցը այլ ձևակերպում հաստական բազան ավելի ընդլայնված եմ ամրացված, տեսնեմ վարչապետը ինչ է ասում։ Ես չեմ ուզում շարունակել, ես չեմ ուզում շարունակել հարցակերպությունը, ես չեմ ուզում շարունակել վարչապետի քաղաքական կարողությունները, ես ուզում եմ մի քիչ մոտենալ գնահատականների ճշմարտությանը, ավելի մոտենալ, քան արդյունքներ որոշ փաստեր, որոնք համադրության արդյունքում կարող է ստեղծվել այդ տպավորությունը, որը գուցե թյուր է, իսկ գուցե ոչ։ Պարոն Աշոտյան, որ այսպես բացառում եք, որի վերջո համաձայնության բանակցությունների արդյունքում այս տարվա գնալ բանակցություն Գնալ բանակցությունների բացառելով արդյունքը նշանակում է զբաղվել հասարակության և սոցիալական հաշվապահության ժամավաճառությամբ և բոլորությամբ։ Խոսքը չի գնում, ես հանում եմ ձեր հարցը այս տարվա վերջին ձևակերպումը։ Ես չեմ բացառում, որ
այդ քաղաքական կոնսուլտացիաների արդյունքում կողմերը կգան ընդհանուր հայտարարի։ Այդ հայտարարը որտեղ կլինի, այդ հայտարարը ինչպիսին կլինի, ժամանակային առումով, հովանդակային առումով, կախված է կողմերից։ Բայց երբ որ գալիս են բանակցությունների, ստավար պետք է պատրաստ լինել նաև կոնֆլիկտ, երկու կողմով պատրաստ լինել։ Այս դեպքում վստահ եմ, որ մենք ունենանք հարցում։ Մենք ոչ միայն ՀՀԿ-ն Նիկոլ Փաշինյան ձևաչափ, այլ ասարակությունը քաղաքական վերականգնումն է։ Արդեն ասացի, որ այս պրոցեսի կարևոր մասը նաև ծառայության դաշինքը, այս պրոցեսի կարևոր մասը նաև